Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ։ Լոռու արվեստագետներ ֆիլմաշարը ցավոք տեղեկացավ, որ կյանքից անժամանակ հեռացել է Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ մեծատաղանդ բանաստեղծ Ռաչա Սարուխանը։ Մենք պայմանավորվածություն ունենք վարպետի հետ իրեն համար ֆիլմ նկարահանելու Լոռու արվեստագետներում, բայց եւ այնպես դաժան ճակատագիրը թույլ չտվեց։ Հայ ժողովուրդը, հայ գրականությունը մասնավորապես մեծ կորուստ կրեց։ Ռաչա Սարուխանը վաղուց դուրս է եկել վանաձորյան շրջանակներից եւ հանրապետության մասշտաբներով կա այնքան, որքան չկա իր ժամանակակից որևէ այլ բանաստեղծ։ Ինքը եղավ կառավար թռչունը իր երամի, պոետական երամի բանաստեղծների կառավար թռչունը եղավ։ Այսինքն բոլորը Հրաչի հետևից գնում էին, բոլորը փորձում էին սովորել Հրաչից, բոլորը հպարտանում էին, երբ որ Հրաչա Սարուխանն ասում էր, թե «Էստողը շատ լավ է ստացվել կամ այս բանաստեղծությունը»։ Ռաչա Սարուխանը հրաշալի մարդ էր, հրաշալի ընկեր, դե նաև հրաշալի պոետ։ Այնպիսի վերաբերմունք, ինչպիսին ինքն ուներ բառի նկատմամբ, քիչ պոետներ կան այդպիսին։ Նա գտնում էր անպայման բառի դաշտը։ Նա պետք է այնպես աներ, որ բանաստեղծության բառերը խոսեին իրար հետ։ Այսինքն դժվար է իր համար իր ասելով գտնել առաջին բառը, գտնելն էր պոեզիայի բանաստեղծության առաջին բառը, եւ պետք է բառը բառի հետ խոսեր, տողը տողի հետ խոսեր, եւ վերջապես ամբողջ բանաստեղծությունը լիներ ներդաշնակ միմյանց հետ։ Եվ Ռաչա Սարուխանը բյուրեղյա բանաստեղծ է, ինքնասուզումի ներհայեցողության։ Ռաչա Սարուխանը հենց այնպես ոչինչ չի գրել։ Սարուխանը բոլորինս է, Սարուխանը մերն է և Սարուխանը կա։ Ես ուզում եմ ասել նրա մարդ տեսակի մասին, համեստ, անձայն, ամշիշուկ, իր գործը արեց տասամյակներ շարունակ, առանց ինչ-որ հպարտության զգացումի։ Ընդհակառակը, ինքը ստեղծում էր, մենք հպարտանում էինք։ Ափսոս, որ նա մեզ զրկեց հպարտանալու իրավունքից, ցանկությունից, մղումից, բայց այսօր միայն։ Տարիներ կանցնեն, հպարտության այդ զգացումը կհզորանա։ Տարիներ կանցնեն, Ռաչա Սարուխանի մասին ավելի շռայլ բառեր օգտագործվի, նա կդասվի մի այլ տեղ, շատ ավելի վերև, քան հիմա է։ Ցազար ափսոս, որ նա մեզ զրկեց էլի հրաշալի տողերից, որ կստեղծվեին, ենթադրենք, գալիք տասնամյակում։ Հայ գրականության մեջ դասվում է այն բանաստեղծների թվին, ովքեր կարողացել են իրենց ուրույն ձեռագիրը, իրենց ուրույն ոճը բերել հայ պոեզիան։ Նրան դա հաջողվել է շատ երիտասարդ տարիքում։ Ռաչա Սարուխանի հենց առաջին գիրքը, եզրակացեր գիրքը արժանացել է լավագույն առաջին գիրք մրցանակին գրողների միության, որը խոսում է նրա շռնդալից մուտքի մասին հայ գրականություն։ Եվ դա շարունակվեց նրա ողջ կյանքի ընթացքում։ Ռաչա Սարուխանի հետ մեր մտերմությունը սկսվել է ավելի քան 30 տարի առաջ, երբ ես եկավ Ամազոնի, հաստատվեցի այստեղ և շարունակվել է մինչև վերջ։ Ռաչա Սարուխանը նաև ինտելեկտուալ բանաստեղծ էր։ Նրա բանաստեղծությունները հաճախ այնքան էլ հասանելի չէին ընթերցողների լայն շրջանների, բայց պետք է ասենք, չնրանք, որ ինքը շատ սիրված բանաստեղծ է, շատ սիրված է, որովհետև նա միշտ գրել է իխորոտ սրտի։ Ռաչա Սարուխանը երբեք բանաստեղծություն չի հորինել, նա լսել է Աստծո ձայնը, նա միշտ հավատարիմ է մնացել
իր մաքուր անաղատ ներշնչանքին և այդ ներշնչանքը իր վարպետ կրչի միջոցով փոխանցել է մեզ իր կրճակից ընկերներին, իր հազարավոր ընթերցողներին և նաև այդ պատճառով է եղել սիրված, նաև այդ պատճառով նրա բանաստեղծությունները միշտնչում են պոեզիայի երեկոների ժամանակ, նա սիրված է ոչ միայն մեր քաղաքում, ոչ միայն մեր հանրապետությունում, նաև հանրապետությունից դուրս այդ մասն են վկայում, այն հեռախոսազանգերն այս ընթացքում, որ եղել են նաև այդ երկրներից, բոլորը մեծ ցավով, մեծ կսկիցով ընդունեցին Վերջա Սարուխանի հրաժեշտը երկրային կյանքին։ Ինք իր բնույթով, իր կեցվածքով լիարժեք հայեցի, մեծ պոետ, մեծ բանաստեղծ, լավ ընկեր, լավ քաղաքացի, Վերջի հետ ես երկար ժամանակ շփման այդ պրոցեսում անընդհատ կամեցողությունն եմ նրա տեսել։ Ես մի անգամ չլսեցի, որ Հրաչը ինչ-որ մեկի մասին վատախոսի, չարախոսի։ Այսօր Հայաստան աշխարը դեռ լավ չի գիտակցում, թե ինչ կործրեց ինքը։ Մանահանդ Վանաձորը ինչ կործրեց։ Վանաձորը մի մեծ կոլորիտ կործրեց։ Դժվար է պատկերացնել, որ այսուհետ Հրաչա Սարուխանը քաղաքով չի քայլելու, նրա հետ չես հանդիպելու, նրան չես լսելու, նրա ստեղծագործությունները այսօր արդեն յուրաքանչյուրի սրտում ոնց որ դաչված կմնան, բայց ցավում եմ, որ չենք կարող կիսվել նրա հետ։ Հայոց բազմադարյան գրականության պոետիկայի այն ոսկետար էջը, որը սկսվում էր Սարուխանով, իր վրա կրեց ծավալյորեն վերջակետ, այդ վերջակետը Արարիչը դրեց, ծանր է այսօր խոսկասել մանկության ընկերոջի մասին, տաղանդավոր բանաստեղծի մասին, ընցած ժամանակով, Հրաչային բանաստեղծներից էր, ով խոսքի ճարտարապետ էր, ճիշտ Թամանյանի պես, ամբողջ հոգով հենված ազգային լավագույն ավանդույթների վրա, նա ստեղծեց իր խոյակները և ինչպես ինքն է ասում, ստեղծեց իր հուշարձանը, առակերտ։ Ես, ինչպես բոլորս, գլուխ եմ խոնարհում Հրաչա Սարուխանի ֆիզիկական բացակայության, նրա գնացքի, նրա հերոսումի առջև, և միաժամանակ ուղղելով մեջքս պարտորեն ու աղոթքով նայում եմ երկնքին, փառք տալու առաջին, որ այդպիսի տաղանդավոր մեծ բանաստեղծ պարգևեց մեզ, և մենք վկան ու ժամանակակից եղանք նրա բոլոր խոգումների բանաստեղծական, նրա մարդկային վերը իսկապես շատ վերկեր։ Ուստը մեծ է, ցավ է, որովհետև մենք գործինք մեր հանրապետության ամբողջ հայության լավագույն բանաստեղծներից մեկին, իսկ լողում մասի լավագույն բանաստեղծի։ Միջև ու մնացած է պոետ, բարձրաճաշակ, համաշխարհային և հայ մշակույթի քաջատեղյակ լավ գիտակ, իր ստեղծագործություններն էլ անգամ փոքրացավալ գործերը յուրատեսակ գյուտեր էին։ Նա հակալություն, պարոն Գասպարյան, ներողություն դրան ձեր խոսքը, որ նաև Թարուխանի ինչ-որ կուզենայի խոսեիք Հրաչա Սարուխանի թարգմանական գործերի արվեստի մասին։ Գործը մի քանի անգամ թարգմանված է կամ լավագույն թարգմանությունը ընդունված է, նա փորձում էր առավել մոտ լինել բնագրին, թեկուզ առաջիություն, չասեմ առաջիություն չէ, բայց փորձում էր գիտականորեն նաև, ինքը լինելով բարձր պոետ, ինքը նաև գիտականորեն էր փորձում մոտ լինել բնագրին Հրաչա Սարուխանը և նրա թարգմանությունների մի ստվար ծավալ մեծ արժեք են
հայացված է հայ քաղաքականության հաստեն դարձել։ Ինչ ճանաչած մեծերից հավատացի, որ ես միշտ իրեն առանձնացնում եմ, ինչու եմ առանձնացնում, եթե երբևից է լսել եք իմ խոսքը մեր մեծերին ներկայացնելու և ընդհանրապես հատկապես պոետին մեծարելու խնդիր եք ունեցել, միշտ խոսքիս մեջ ասել եմ Հովհաննես Թումանյան, Լոռենունի մեծեր, Հովհաննես Թումանյան, Ստեփան Զորյան, Հրանտ Մաթևոսյան և Կանգեր Մարել Հրաչյան Սարուխյան։ Երկնային տիրոջ համար կարծես ես օրերի ցավ ես համար քիչ էր, մեկն էլ արդացավ ու մի գույն պակասեց մեզ աշխարից, սիրուն գույն պակասեց, տաղանդավոր պոետ գնաց, լավ մարդ, երևի սիրտը չդիմացավ այսքան ցավին, շատ զգային մարդ էր Հրաչյան, շատ, շատ ներբանակալ, շատ զգային, մեղմ իր և խոսքի մեջ, բայց հզոր ուշ կար նրա պոեզիայի մեջ։ Գնաց երևի աշխարհի մեծերին միանալու, որ նա իր տեղը արդեն ուներ կենդանության օրոք։ Բավականին դժվար է խոսել Հրաչյա Սարուխյան բանաստեղծի մասին, երբ ուզում ես մտքիդ մեջ տեղավորել, որ նա արդեն մեզ հետ չէ ֆիզիկապես, բայց այնուամենայնիվ չափազանց հեշտ է, որովհետև մեր սրտերի մեջ մշտապես մեզ հետ է, մեր կողքին է, որովհետև դարի հետ քայլող մարդ էր, ժամանակի հետ քայլող մարդ էր, Չարենցի խոսքերով ասած, մարդ, պոետ ու քաղաքացի։ Սարուխյան երևույթը օրում մեջ չի, որ հանդես է գալիս, Սարուխյան երևույթը դա դարերի բերածն է, դարերից փշրանք առ փշրանք հավաքած, միատեղած, միաբուր սարքած, մեծ Հրաչը այլևս մեր հետ չի, մեծ Հրաչը արդեն ժամանակինն է, Հրաչ Սարուխյան արդեն հողամարմին երևույթով անպայման հարստացավ մարգահովիտի տեղը որպես հայրենիք, Հրաչը այսօր տեղ կունենար և Կոմիտասի պանթեոնում, Հրաչ Սարուխյանը և տեղ կունենար Վանաձորի Տերեզմանոցի պանթեոնում, բայց նա նախընտրեց իր հայրենի դյուղը, մարգահովիտ դյուղը, իր պապերի, իր հայրերի, իր հետ զրուցող, իր հետ խոսացող դյուղը։ Այն ինչ բխում է իր սրտից, բխում է քո սրտից։ Զգում ես, որ նա բխեցրել է քո սրտից, դառնում է քո նահարազատ։ Ես հիշում եմ բազում ու բազում միջոցառումներ, որտեղ ահել ու ջահել, անկախ ասենք տարիքից, իրենք ունեն իրենց Հրաչյա Սարուխյանը և այնքան նվիրական են արտաբերում բանաստեղծությունները Հրաչյայի, որ կարծես թե ասում են այդ մեկ են գրել, կամ այդ գրել է մեզ համար, որ մեր սրտի հետ հաշվում ես տերով է, մեր սիրտ է իր սրտի մեջ տեղավորելով է գրել։ Հրաչյա Սարուխյանը նկարիչ բանաստեղծ է, քո պոեզիան վստահաբար դու գիտես, որ նաև հասու է հայրենիքի զինվորին, այսօր երբ մեր երկիրը այս նոր, չգիտեմ ինչպես որակեմ այդ նոր պատերազմը, էլի քո խոսքը թեր է տալիս հայ զինվորին, հայ մարդուն, հայ ժողովրդին, որոնիս
որովհետև դու իմաստնորեն ասում ես, դեգերում է ուրվականն իմ հոր, դեռ խլրտում են վտանգնում մահը, հավատով ասում ես, դեռ հառնելու են երկունքով մի նոր խաչված իմ երկիր քո թագն ու գահը, և լեռան վրա պիտի հուրհրա քո եռաերանգ արեգնաճահը։ Հրաչյա Սարուխան պոետիս, եղբորս, մեր մեծ բանաստեղծի պոեմ համառոտ ստեղծագործությունից մի քանի տող այստեղ կարևորել, որձի առաջեշտությունը զգում ավելապես այսօր։ Իմ մայր հայրենիք, քեզ ուղեկցելը մեր մեջ արարեց ապրելու պահանջ, և մեր ուղեղի ճերմակ լաթերին քո սուրբ մաշտոցի ոսկե ձույլ աչը մեր երակների կարմիրով գրեց, օմ ոչ մի նահանջ։ Սարուխան ունեցող ժողովուրդը չի կարող նահանջ ունենալ։ Որ ճամփին լինեմ ու մութն ընկնի հանկարծ, օտար լինի ճամփեն ու ամայի, անքարավան լինեմ ու արևը սանգած, ու մեղմ հողանջի դեղ սիրտս մայի, ու չթվա նույնիսկ, թե ինձ մարդ կգանչե, հայրենիք է սանկախ ու ինքնիշխան, ու քաղցի հետ մեկտեղ ոգու սովը դանջե ու պահանջե սատկիր, հեք Սարուխան։ Նապատ կյանքիս ոազիսներում անգամ ան ռիալտո լինեմ, ան մրահոն, ինչ երեսով պիտի անդիններից ցանկամ, ինձ ձայնագից լինի ան մարշ ավոն։ Տեր, իմ տանը թող ինձ, որ սրտով իմ գառնուկ մատաղացու լինեմ, ոչ թե եսիր, որ գծիկի տեղու մեջ միածին գառնու հայոց ոգին հառնի խաչատեսիլ, որ չտանես մերոնց ի փորձություն դարձյալ, այլ հանապաս փրկես մեզ ի չարե, զորացնես մեր մեջ հարքերը մեր անցյալ, ու չթողնես տեր իմ ան մարգարե, որ երբ ճամփին լինեմ ու մութն ընկնի հանկարծ, օտար լինի ճամփեն ու ամայի, անքարավան լինեմ ու արևը սանգած, ու մեղմ խողանջի տեղ սիրտս մայի, ու չթվա նույնիսկ, թե ինձ մարդ կկանչե, հայրենիք է սանկախ ու ինքնիշխան, ու քաղցի հետ մեկտեղ ոգու սովը տանջե ու պահանջե սատկիր, ես Սարուխան։ Տեր, անունդ շուրթիս զարտնեմ մահակնից ու հրաշքով ոծվեմ քո հարեհաս, հավիտյանս փառք տամ քեզ իմ տնից ու հղանամ քեզնով կրկնաղերսն այս։ Դուք լսեցիք Հրաչյա Սարուխանի կրկնաղերս բանաստեղծությունը, կարդաց Իվան Անտոնյանը։